Նոյեմբերի 13-ից 19-ը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Հովանու ներքո գործող Կալկաթայի Հայոց Մարդասիրական ճեմարանի կառավարիչ Մովսես Վարդապետ Սարգսյանը գտնվում էր Իրաքի հյուսիսային շրջաններում, Քուրդիստանում։ Այցը կազմակերպվել էր Գարեգին III ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ և Իրաքի հայոց թեմի առաջնորդ գերաշնոր Տեր Ավակ Արքեպիսկոպոս Ասատուրյանի հրավերով։ Մովսես Վարդապետ Սարգսյանը եղավ Իրաքի Էրբիլի, Դհոկի, Հավրեսկի, Ավզրուքի և Զախոյի հայկական բնակավայրերում հանդիպեց հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Այցելության օրերին հայր Սուրբը նաև պատարագ մատուցեց Դհոկի Սուրբ Ներսե Շնորհալի և Զախոյի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցիներում։ Այցի նպատակն էր իրազեկել տեղի հայերին Սփյուռքի ամենահին հայկական կրթօջախի, հայոց մարդասիրական ճեմարանի մասին և հնարավորություն տալ իրաքահայ երեխաներին ճեմարանում սովորելու։ Հիշեցնենք, որ Կալկաթայի հայոց մարդասիրական ճեմարանը շուտով կտոնի հիմնադրման 200 ամյակը և հատկապես 90-ականների կեսերից Մայրաթորի հովանավորությանն անցնելուց ի վեր մեծ հեղինակություն է վայելում միջին արևելքի հայկական կրթօջախներում և հայրենիքում։ Այցի ընթացքում հայր Մովսեսը առանձին հանդիպումներ ունեցավ հայ համայնքի ներկայացուցիչների, թաղական խորհուրդների անդամների, Կիրակնորյա դպրոցների աշակերտների, ինչպես նաև հայոց մարդասիրական ճեմարանում սովորող աշակերտների ծնողների հետ։ Իրաքի հայոց թեմից այժմ հայոց մարդասիրական ճեմարանում սովորում է 7 աշակերտ։ Արմենակ և Մարալ Սարգսյանների ավագ որդին Վարուժանը 2 տարի առաջ մեկնեց Կալկաթա։ Այս օրերին ծնողները պատրաստվում են կրտսեր որդուն Սարգսին նույնպես ուղարկել այնտեղ։ Մեր տղան Վարուժանը գրգեցինք Հնդկաստան, որ ուսումնասիր է և գարտա լավ դեղ հասնի։ Ուրախ ենք, որ եկեղեցին մեզ Աստծեվով օգնեց, որ գրցանք իրեն հասցրենք անդեղ, որ իրեն աբական լավը լա։ Հայր Մովսեսը հանդիպեց նաև հայոց մարդասիրական ճեմարանի նախկին շրջանավարտ Էդվարդ Երանոսյանին։ Վերջինս ուրախությամբ հիշեց ճեմարանական տարիները հերոյ և մոտ ընկերներին։ Նա վստահեցնում է, որ իր կյանքի լավագույն տարիներն են եղել 1949-ից 1958 թվականները։ Շատ գեղեցիկ օրեր էր ինձ համար և շատ մեր ընկերների համար։ Շատ գեղեցիկ էր, հիանալի էր, ամեն հարմարություն կար։ Կտակի խաղ ունեիք, ռագբի խաղ ունեիք, լողարան ունեիք, ունեիք սկաուտական բարոն Հայկ Նաճարյանը, որ ինքը բաներ, ինժեներ էր, structure engineering, հիմա իրեն տեսա Լոնդոն, ասկե 50 տարի առաջ։ Հանդիպումների ընթացքում իրաքահայ 4 ընտանիք ցանկություն հայտնեց երեխաներին Կալկաթա հայոց մարդասիրական ճեմարան ուղարկել։ Կրթօջախի հեղինակությունը, արձագանքները և հատկապես հայագիտական առարկաների նկատմամբ մեծ ուշադրությունը էլ ավելի է ընդգծում այս կրթօջախի նշանակությունը տարածաշրջանում։ Հայր Մովսեսի փոխանցմամբ առաջիկայում կկատարվի դիմորդների ընդունելության, մուտքի արտոնագրերի և Կալկաթա տեղափոխվելու հետ կապված անհրաժեշտ աշխատանքներ, որից հետո միայն երեխաները հնարավորություն կունենան տեղափոխվել ճեմարան։ Լիանա Չիչակյան, Եկեղեցական կյանք։